ՀԶՄ Ստայլի հետ զրույցում միստ եզերկ Արմենիա 2020 Մոնիկա Գրիգորյանը նշել է, որ մաշկի խնամքն իր համար ամենակարևոր կետերից է։ Նա պատմել է, թե ինչպես է իրականացնում իր խնամքը և բացահայտել գեղեցկության գաղտնիքները։ Մոդելը եկել է այն համոզմունքին, որ մաշկը պետք է խնամել երիտասարդ տարիքից։ Գեղեցկուհին, որն աչքի է ընկնում սլացիկ կազմվածքով, ասել է, դրա գաղտնիքն առողջությունն ու մարզումներն են։ Մոնիկան ասել է, որ նա այն հայտնիներից է, որը չի խուսափում տնից դուրս գալ առանց շպարվելու։ Դերասանուհի Նոնա Գրիգորյանը և նրա ամուսինը պարող Վահագն Կիրակոսյանը դեռ տարիներ առաջ որոշում կայացրին մեկնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Նոնան 9 տարի անց կրկին սպասում էր բալիկի, այսօր ծնվել է նրանց երկրորդ դուստրը, ում կոչել են Վիվիեն։ Օրեր առաջ փոքրիկի 40 օրական էր և դերասանուհին արդեն հրապարակում է կադրեր, որտեղ կարող ենք տեսնել դստեր դեմքը։ Երգիչ Գրիգորի Լեպսը կիսվել է իր նոր սիրավեպի մանրամասներով։ Լեպսը խոստովանել է, որ սիրելիի հետ ծանոթացել է պատահաբար։ Նրա խոսքով աղջիկն իրենից փոքր է 30 տարով։ Նա իր զուգընկերուհուն անվանել է շատ լավ ու գեղեցիկ կին։ Լեպսը նաև հերքել է, որ իր նոր սիրելիի հետ հանգստանում է Թայլանդում։ Երաժիշտը խոստովանել է, որ արձակուրդները միայնակ է անցկացրել։ Դերասանուհի Սիլվի Բարկովան սպասում էր իր առաջնեկին։ Դերասանուհին հղիության ամբողջ ընթացքում եղել է Երևանում ու հենց այստեղ էլ եղել է երեխայի սեռը հայտնելու արարողությունը, որին ներկա չի եղել հնդիկ ամուսինը։ Այսօր Սիլվին իր ստորի բաժնում լուսանկար է հրապարակել, տեղեկանալով, որ ծնվել է նրա տղան։ Star News-ը բազմիցս անդրադարձել է օդի լեզու հաղորդմանն ու առանձնացրել հաղորդման ընթացքում հաղորդավարների կողմից հնչեցված հետաքրքիր դիտարկումներն ու սուր քննադատությունները։ Այս անգամ ևս հետևել է հաղորդման հերթական թողարկմանն ու նկատել, որ հաղորդավարներ Մհեր Բաղդասարյանն ու Արո Աղազարյանը այս անգամ խոսել են Եվրատեսիլ մրցույթի մասին։ Այս տարվա պատվիրակի, ինչպես նաև ակնարկ արել նախորդ տարվա մասնակիցներին։ Մհերի խոսքով այս տարվա ներկայացուցիչի ընտրությունը ճիշտ էր, քանի որ նա շատ ժամանակակից, սիրուն ու խարիզմատիկ աղջիկ է, իսկ Եվրատեսիլը սիրում է սիրուն աղջիկ կամ սիրուն տղա։ Մհերը նշել է, որ սա հնարավորություն է տալիս նոր անունների, ովքեր չունեն լավ պրոդյուսերներ, նրանք անկախ արտիստներ են, ովքեր ստեղծագործում են, իրենք են գրում իրենց երգերը և անգամ եթե նրանք վերջին հորիզոնականում են լինեն, իր կարծիքով դա շատ ավելի լավ է, ինչպես որ Ռոզալինի պարագայում էր, քան օրինակ վերցնել մի արտիստի, ով հիշում է իր հայ լինելու մասին Եվրատեսիլի պատճառով, արծվիկները և առիվասները, ինչ որտեղ Սևակ Խանաղյանը արդար չէ, միջազգային մեծ բեմերում սկսնակ դեմքերին պետք է հարթակ տրամադրել։ Երեք ավտովթար է եղել Արմավիրի մարզում, վարորդներից մեկը սիրված ու ճանաչված դերասան ու հաղորդավար Ռաֆայել Երանոսյանն է։ Նա Instagram-յան իր էջի ստորի բաժնում անդրադարձել է իրավիճակին, ասելով, որ ամեն բան նորմալ է, տեսաուարձը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Ողջույն սիրելի հետևորդներ, նախ ուզում շնորհակալություն հայտնել բոլորից, արձագանքելու, գրելու, ամեն ինչ լավ, ամեն ինչ հրաշալի է, փառք Աստծո, ոչ մի բան չի եղել, ես լավ եմ, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ոնց որ ասում ենք, ինչ դինում է, թող լինի ժեշտին։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ հրաշալի է, ոչ մի կողմից դժվարություններ չկան, լավ կլինի, այնպես որ, ի գործ։ Էլիզա Գրիգորյան, Բաց TV։